Վաղարշապատ համայնքի սիրելի բնակիչներ, հարգելի էջմիածնեցիներ, սրտանց շնորհավորում եմ բոլորիս հայության հոգևոր մայրաքաղաքի Էջմիածնի հիմնադրման 2710-ամյակի կապակցությամբ։ Մեր սիրելի քաղաքը շարունակում է հանդիսանալ աշխարհասփյուռ հայրենակիցների հոգևոր ինքնության այն մագնիսը, որը դարեր շարունակ անցնելով պատմության ամեն տեսակ մարտահրավերներով, այսօր մեզ է ներկայանում առավել ոգեղեն և առավել գրկաբաց։ Մայր Աթոռի լինելիությունը և նրա զանգերի ղողանջը ոչ միայն ապրեցնող է և երջանկացնող, այլ նաև պարտավորեցնող։ Այսօր էլ մեր սիրելի համայնքի բնակիչները կանգնած են բազում լրջագույն մարտահրավերների առջև։ Առկա սոցիալական, մշակութային, հասարակական համերաշխության, մեր արցախցի քույր եղբայրների կեցության խնդիրները շարունակում են ոչ միայն չլուծված մնալ, այլև ավելի խորանալ։ Շարունակվում են հարձակումները մեր ինքնության գլխավոր տաճարի՝ Մայր Աթոռի վրա։ Ուստի մենք, լինելով մեր սիրելի ծննդավայրի նվիրյալ զավակները, որոշում ենք կայացրել մեր թիմով, «Հաղթանակ» դաշինքով, առաջադրվել 2025 թվականի նոյեմբերի 16-ին կայանալիք Վաղարշապատ խոշորացված համայնքի ավագանու ընտրություններին։ Այսօր, քան երբևէ, մեր համայնքն ունի իր զավակների համախմբվածության, սիրո, ազգային բարձր արժեքների և վերջապես նոր հաղթանակների կարիքը։ Ուստի ամեն մեկս մեր պարտքը պետք է համարենք անել առավելագույնն այդ ամենի կերտման համար։ Եվ ուրեմն, եկել է վերածնունդի ժամանակը, եկել է իրական սիրո և համերաշխության ժամանակը, եկել է սոցիալական արդարության ժամանակը և վերջապես եկել է հաղթանակների ժամանակը։ Աստված օգնական մեզ և մեր սիրելի համայնքին։